Իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով Իդեալ համակարգի ցանկացած խալոցրահ։ Ողջույն հարգարժան տիկնայք եւ պարոնայք, խոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Այսօր հայտնի դարձավ, որ Կրեմլի հանցագործ ռեժիմի կարկառուն ներկայացուցիչները Վալենտինա Մատվիենկոն եւ Սերգեյ Լավրովը պաշտոնական այցով պատվելու են մեզ հայ ժողովրդից Հայաստանի Հանրապետությանը։ Պաշտոնական այց, այսինքն այնտեղ լինելու են բազմաթիվ արարողակարգային ինչ-որ իրադարձություններ, գործածվելու են դիվանագիտական խոսակցություններ, բայց հարցը դրանից չի փոխվում։ Եվ օրինակ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը եւս շատ լավ գիտի դրա մասին։ Գիտի հետեւյալը, որ որքան էլ որ դրանք այդ մարդակերները կամ մարդակերների գործակիցները պաշտոնական այցով էլ ուզենան գալ Հայաստան, միևնույնն է, փաստն այն է, որ Ռուսաստանը վարում է մեր դեմ հիբրիդային պատերազմ։ Ալեն Սիմոնյանը Ռոբերտ Քոչարյանին անվանեց որպես քաղաքական գնահատական ռուսական շպիոն։ Բայց սա շատ լուրջ հայտարարություն է, որովհետև շպիոնությունը մեր քրեական օրենսգրքով առանձին հոդված կա, բավականին ծանր հոդված։ Հիմա հարց է առաջանում, եթե մենք դա փաստում ենք, օրենքի գերակայությունից ելնելով, ուր են դրա հետևող իրավական գործընթացները։ Ախ, օրենքը չի բավարարում երևի, միայն քրեական օրենսգիրքը բավարար չէ։ Այո, համամիտ եմ, բավարար չէ, բայց դուք էլ քաղաքական մեծամասնություն եք օրենսդրությունը բավարար դարձնելու համար։ Հակառակ դեպքում միայն փաստելով, որ շպիոններ են, շպիոնություն է, սա է, նա է, Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է վարում ու փաստել եւ ոչինչ չանել, սա նշանակում է դուք ձեր պարտականությունները չեք կատարում, չնայած կատարելու համար վճարվում եք հարկատուների կողմից։ Սա հարցի մի կողմն է։ Իսկ մյուս կողմն էլ այն է, լավ, այդ ինչ կրիտիկական, ճակատագրական մի կախվածություն մենք ունենք, որ կներեք, բայց արդեն ամեն անասունի համար մենք թույլ տանք, որ ինչ-որ պաշտոնական այց մտմտա, այցելի Հայաստան, որին չանի։ Որում իզգոյներ, ում հետ նույն սենյակում որևէ մեկը չի ուզում գտնվի։ Եվ նույնիսկ լինում է ինչ-որ միջազգային տենց մի միջոցառում եւ արարողակարգը պահանջում է, որ նրանց եւս թույլ տրվի ելույթ ունենալու, դրանց ելույթի ժամանակ բոլորը վեր են կենում եւ գնում են։ Ինչի համար, որովհետեւ բոլորը գիտեն արդեն ինչ են նրանք բարբաջելու, ինչ են իրենք դուրս տալու։ Եվ այդ դուրս տալը արդեն բերում է ուղղակի համընդհանուր թունավորման։ Եվ դրանից հետո արնահեղություն է սկսում։ Ահա թե ինչի է այդ ամենը բերում։ Բայց մենք դեռ համարում ենք, որ չգիտեմ, երևի ռիսկերը անկառավարելի կդառնան։ Դե ինչի համար, դե որովհետև նրանց ներկայությունն այստեղ գերդոզավորված շատ է։ Ինչի համար, որովհետև տարիներով խնդիր չեն դրել։ Աստարվանից նոր Հայաստանը դառնում է մի երկիր, որ իր սեփական սահմանների անցակետերն է վերահսկում։ Հասկանում եք։ Սա մտածողության խնդիր է ընդհանրապես։ Նորմայի եւ աննորմալության ընկալման խնդիր է։ Այդ նորմայի եւ աննորմալության միջև այդ գիծը տեսնել եւ չտեսնելու խնդիր է։ Դե ինչ, երբ որ մենք պատմության դասերը չենք սովորում, պատմությունն այն ուսուցիչն է, որ հետո
ծեծում է փայտով։ Բայց ավելի լավ է սովորել։ Ինչ էիք ասում, կրթությունը նորաձև է։ Համեցեք։ Ուղղակի պատմություն նայեք եւ մեկ էլ նայեք այլ երկրներում ինչ է կատարվում եւ ինչու եւ ինչ պատճառահետևանքային կապեր են, որ աշխատում են այս կամ այն դեպքում։ Լավ է լինելու։ Բարին ընդ ձեզ, կհանդիպենք։